Սևանից 320 միլիոն խորանարդ մետր ջրի բաց թողումը իր ազդեցությունը կունենա լճի էկոհամակարգի վրա, ահա զանգում են բնապահպանները։ Սևանա լճի վիճակը շատ ծանր է։ Այս տարի Սևանի մակարդակը 1900 մետր 48 սանտիմետր է, ճիշտ այնքան, որքան նախորդ տարի, իսկ որքանով կիշտ լճի մակարդակը 320 միլիոն խորանարդ մետր ջրի բաց թողման դեպքում։ Խոսք կարող է գնալ մաքսիմում 2-3 սանտիմետրի մասին։ 320 միլիոն խորանարդը բաժանում եք 12.6 տասնորդականի մոտարարպես և ստանում եք մոտարարպես 23-24 սանտիմետր։ Կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանի խոսքերով, մինչև իշխանական համակարգը չփոխի իր վերաբերմունքը, Սևանա լճի մակարդակը չի բարձրանա։ Ճանապարհը կառուցում են ցածր, ափամերձ տարածքները չեն մաքրում։ Ամեն ինչը արվում է, որ լճի մակարդակը չբարձրանա։ Բնապահպանների համար նաև պարզ է, թե ինչու կառավարությունը չի ցանկանում ջրի մակարդակի բարձրացում։ Կարող է Վլադիմիր Մովսեսյանը այնտեղ տուն ունի, կամ ես, կամ մեկ ուրիշը, կամ դուք։ Բոլորը օլիգարխներին են, ինչի մասին է խոսքը։ Անդրադառնալով այն լուրերին, որ այս տարի տեղումներն առատ են եղել և կարիք չկար Սևանից լրացուցիչ 150 միլիոն խորանարդ մետր ջուր վերցնել, ջրային տնտեսության պետական կոմիտեի ֆինանսատնտեսագիտական վարչության պետ Մհեր Մկրտումյանը հաստատեց, որ իսկապես ձյան տեսքով տեղումներ եղել են, սակայն հալոցքը չի ուղեկցվել անձրևներով և սելավներով։ Որպեսզի այդ ջուրը տեղափոխի ջրամբարներ և արդյունքում ներծծման շնորհիվ այդ ջրի մի մասը ստեղծան ներծծվեց հողի մեջ, կոլորսիացավ։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Դևրիկյան, ԱԻՊՖ։